պարոն Գալստյան, անկախությունը, պրոֆեսիոնալիզմը, քաղաքականության, կուսակցական կամ իշխանության համար պայքարի առումով քաղաքականության մեջ չխառնվելը, դա ինստիտուտների կայացվածության ցուցիչ է, և ձեր խոսքում էլ ինքներդ բազմաթիվ անգամ նշեցիք, թե որքան եք դողում կենտրոնական բանկի պարագայում դա պահպանելու ու ուժեղացնելու առումով, մանավանդ որ սկսած մեդիադաշտից, ներսից, դրսից, ամեն կողմերից այդ անընդհատ կասկածի տակ դնելու փորձեր լինում են, առավել ևս տեսանք այլ ինստիտուտների պարագայում վերջին ամիսներին շատ անթույլատրելի և պետականությանը ոչ մի առումով օգուտ չտվող մղումներ, ինչի՞ էս ներածակալը սկսեցի, երբ որ դուք խոսում եք բանկային սեկտորի աջակցության մասին, պարտքերի մասով, որը շատ գնահատում ենք, նշեցիք, որ միգուցե բառացի չեմ ցիտում, բայց նշեցիք, որ առանց իշխանության որևէ աջակցության, կառավարության, ասենք ամիսներ առաջ ես հիշում եմ ազգային ժողովում կառավարության դրական կարծիքով, բայց մենք ենք նախաձեռնել իմ հիշելով, օրինակ օրենսդրական փոփոխություն, կառավարությունները առավել ևս որ կառավարություններ նախատեսել, օրենսդրական փոփոխություն տեղի ունեցա, որտեղ այդ վարկերի ներման պարագայում բանկերին հնարավորություն տրվեց շահութահարկ իրենց պարտավորություններից ազատվել, դա կարծում շատ կոնկրետ խթան էր, առնվազն այսպես կարող ենք ասել, եթե ուզենք կարող ենք անգամ այդ ուղղությամբ, դրա համար կուզեի այս մասով, եթե անհրաժեշտություն տեսնում եք հստակեցնեք, բայց իմ հիմնական հարցը, ինչի համար խոսք եմ վերցրել, վերաբերվում է արտաժույթի հետ կապված տատանումներին և պահուստային ֆոնդին, մենք ունեցել ենք էտապներ անցած ամիսների ընթացքում, երբ որ դրամի փոխարժեքը շատ կտրուկ նվազում էր, այնտեղ մի կարևոր դրվագում, երբ որ կայունություն տեղի ունեցավ, դա գոնե քրոնոլոգիական առումով հաջորդեց նաև ձեր և կենտրոնական բանկի հրապարակային խոսքին, և այդ առումով իսկապես ես ձեր հետ համաձայն եմ, որ կենտրոնական բանկի խոսքը արժեքավոր է, և եթե անհրաժեշտություն կա, դա կարող ավելի հաճախ լինել, եթե ձեր կարծիքով էլ այս օրինակը դրա մասին է վկայում, և ձեր գնահատական ընդհանուր առմամբ մեր պահուստային ֆոնդի հետ կապված ինչ վիճակում է, ինչ այդ վիճակից ելնելով ինչ սիգնալներ կարող ենք տալ հանրությանը, միգուցե նաև կարող եք, չգիտեմ, անցած 4-5 տարվա կտրվածքով համեմատական անել, որ ավելի, այսպես ասած, շոշափելի հասկանալի լինի մարդկանց թվային առումով, շնորհակալություն։ Համեցեք, պարոն Գալստյան։ Շնորհակալություն նախ առաջին հարցի համար, որովհետև իրոք չեմ ուզում, որ տարընթերցման ինչ-որ կարծիք ստեղծվի։ Հա, բացարձակ, այսինքն ես ցանկացած բան, որ խոսում եմ, ստեղ խոսում եմ զուտ պրոֆեսիոնալ հարթակի մեջ։ Այո, շահութահարկի հետ կապված հարցը, որը ընդունվեց ազգային ժողովի կողմից, օգնում էր բանկերին չտուգանվել, եթե իրանք ներում են, որովհետև այլապես, եթե իրանք ներեին, պտի հետո մի հատ շահութահարկ ձևավորվել ու շահութահարկը վճարեին, ինչը կլներ ընդհանրապես աբսուրդ։ Իմ ստեղ դիտարկումը վերաբերում էր տնտեսության սոցիալական ուղղվածության մասին, հա, այսինքն պետությունը որպես սոցիալական աջակցություն ինչ-որ գումար տալիս է զոհվածների վարկերը մարելուն, թե ոչ, բացառապես դրան։ Այս պարագայում բանկերը դա արել են իրենց ծախսով, այսինքն պետությունից ոչ մի բան չեն էլ ակնկալել, որ պիտի պետությունից ոչ մի գումար ընտանիքները չեն ստացել, որը կոնկրետ նպատակադրված է եղել վարկերը մարելու։ Հա, բանկերը դա արել են իրենց կամքից ելնելով, հանրության նկատմամբ ենթադրաբար իրենց սոցիալական պատասխանատվության ներքո, ու 2.5 միլիարդը հեչ փոքր գումար չի ներկայիս իրավիճակում, էլի բանկային համակարգի համար, այդ ուզում եմ հասկանանք, եթե պատասխանեցի առաջին հարցին, հա։ Երկրորդը արտարժութային շուկա, միջազգային պահուստներ, կենտրոնական բանկի միջամտություն, հա։ Մենք ունենք ազատ լողացող փոխարժեքի քաղաքականություն,
Ու ստեղ երևի Մանուկյան արտակը կմիջամտեր, եթե ես այդպես բան ասած լինեի, շատ կտրուկ մենք արժեզրկվել ենք, մենք շատ կտրուկ չենք արժեզրկվել, եթե իրավելությունները հաստատ ձեր հետ կիսվի, կտեսնեք, որ այլ երկրների համեմատ մենք շատ կտրուկ չենք արժեզրկվել, մենք արժեզրկվել ենք անցած տարի մոտավորապես 8%-ով. Որը ընդհանրապես 8% ա եղել, այսինքն մեր հարևանների հետ համեմատությամբ, մա չեմ ուզում ինչ-որ շեշտադրումներ անել, բայց ավելի փոքր թիվ ա եղել. Հիմա ինչպես եւ ցանկացած ապրանք, այդ ապրանքի գինը եւս որոշվում ա պահանջարկի եւ առաջարկի հարաբերակցության հիման վրա։ Մեր հասարակության մեջ իմ մոտ ըստ պարտությունա որ կա փոխարժեքի կուլտ։ Այսինքն մարդիկ առավոտյան արթնանում են, մի հատ նայում են rate-ով այդ փոխարժեքը ինչ եղավ, եթե օրինակ կուրսը այդ օրը ոչ մի բան չի շարժվել, ուրեմն այդ օրը լուսավոր օր է հասարակության համար, հա։ Չկա տենց բան ժողովուրդ, որովհետև կուրսի փոխարժեքի նվազումը իրա բոլոր աչակողմյան հետևանքներով ունի ձախակողմյան հետևանքներ, հա։ Արժևորումը, մեզ հիշում եք ինչքան էին քարկոցում կուրսի արժևորման համար։ Բայց հիմա, երբ որ կուրսը արժեզրկվում է, ես այդ մարդկանցից ոչ մի ռեպլիկ այս ընթացքում չեմ տեսել, որ «Էս ի՞նչ լավա, որ կուրսը արժեզրկվում է»։ Չէ, հիմա էլ կուրսը արժեզրկվում է, այդ շատ վատ է, որովհետև կուրսի արժեզրկումը չգիտեմ ինչ է անում։ Կուրսին պետք է վերաբերվել, փոխարժեքին պետք է վերաբերվել շատ իներտ, կարևորը գներն են։ Եթե փոխարժեքի փոփոխության արդյունքում մենք կարողանանք գալ մի իրավիճակի, որը մեր համար երանելի ու երազելի իրավիճակ է, որ մենք լինենք այնպիսի ինքնաբավ երկիր, որ փոխարժեքը հետաքրքրի միայն այն մարդկանց, ովքեր որ իրականացնում են ներդրումներ, ճամփորդում են եւ այլն, մենք մեր խնդիրը ստեղծան լուծած կլինենք, բայց այդ ճանապարհին մենք ահռելի աշխատանք ունենք անելու, որ մարդիկ ավելի մեծ վստահությամբ լցված լինեն դեպի կենտրոնական բանկում մեր խոսքը, դեպի մեր առած գործողությունները, հա։ Այդ առումով կարծում եմ, որ մեր գործողությունները տարիներ շարունակ բացառապես ուղղված ա եղել շուկայում անկատարությունների վերացմանը, հա, որ տեսել ենք օրինակ շուկայում ինչ որ վայրի վերումա տեղի ունենում, մենք միջամտել ենք ու միջամտել ենք ոչ միայն վերբալ ինտերվենցիայի միջոցով, այլ նաև գործողությունով, որտեղ այդ բանը գտել ենք, որ գործողությունը անհրաժեշտ է։ Բայց եթե օրինակ այս ապրանքի նկատմամբ պահանջարկը շատ ավելի շատ է, քան առաջարկը, արհեստականորեն զսպել այդ ապրանքի գինը, իր հետ բերելու է ոչ դրական երևույթներ, էլ էլ պիտի հասկանանք, որ շուկայական տնտեսությունում ենք ապրում, պլանային տնտեսություն չէ, էլ որ գիծը քաշել ենք, ասել ենք սենսական, մեր մոտ ֆիքսված փոխարժեքի ռեժիմ չի։ Այդ առումով այս պահի դրությամբ էլ մեր պաուսները բավարար են մեր գործողությունները իրականացնելու համար, փոխարժեքի հետ կապված որևէ մտավախություն չունեմ ու ամեն ինչը բնականոն գնում ենք առաջ։ Հարցական կպանդան։ Միայն կուզեի առաջարկել, որ բացի այդ ընդհանուր ձևակերպումը, նաև եթե հնարավորություն կա թվային արտահայտությամբ դա ներկայացնել, միգուցե նաև, որ առաջարկեցի, չգիտեմ, վերջի տարիների կտրվածքով պաշտային ֆոնդը։ Մենք բանի ընթացքում, մամլո ասուլիսի ընթացքում, ժուրնալիստներին տալիս ենք պրեզենտացիա, որպես կանոն ամեն մամուլի ասուլիսը ունի իր թեմատիկ պրեզենտացիան։ Առնվազն երկու մամուլի ասուլիս եմ ես հիշում, որի ընթացքում մեր գնաճների ու մեր փոխարժեքի համեմատական բան ա եղել, սլայդեր են եղել այլ երկրների հետ։ Այսինքն մենք ժուրնալիստների միջոցով փորձել ենք հանրությանը այդ մեսիջը տանք, եթե ես չեմ սխալվում, մեր վիճակագրական կոմիտեն համեմատական վերլուծություն գնաճի մասով հրապարակում է երկրների հետ, հա, հա, իսկ պաուսների մասով մենք հրապարակում ենք երամսյակային ինֆորմացիա պաուսների մակարդակի վերաբերյալ, ծածկույթի վերաբերյալ, որը ուղղակի երևի հասու այն մարդկանց, ովքեր որ հետաքրքրվում են դրանով։ Բայց հիմա լայն հասարակության հետ ես գնամ դիալոգ ունենամ մեր պաուսների վերաբերել, չգիտեմ հասարակությանը դա հետաքրքիր է ու պետք է արդյոք հասարակությանը ներքաշել եւս մեկ բանի մեջ, թե չէ, էլ մտածելու հարցերը։